Ողջույն բոլորին։ Վարկ կամ պարտք վերցնելը միշտ մեծ պատասխանատվություն է կրում։ Իսկ որպեսզի ամեն ինչ հաջող անցնի, ապա պետք է հետևեք լուսնային օրացույցին, որպեսզի բարենպաստ օրեր ընտրեք վարկեր վերցնելու համար, որպեսզի հեշտությամբ փակեք։ Իհարկե, ուշադրություն դարձրեք լուսնային օրերին, որոնք որ շատ կարևոր են։ Բարենպաստ օրեր են վարկ վերցնելու համար. Ապրիլի 3-ին լուսնային 14-րդ օրը, ապրիլի 10-ին լուսնային 21-րդ օրը, ապրիլի 12-ին լուսնային 23-րդ օրը, ապրիլի 16-ին լուսնային 27-րդ օրը, ապրիլի 23-ին լուսնային 4-րդ օրը եւ ապրիլի 26-ին լուսնային 7-րդ օրը։ Լավ օրեր են վարկ վերցնելու համար. Ապրիլի 4-ին լուսնային 15-րդ օրը, ապրիլի 6-ին լուսնային 17-րդ օրը, ապրիլի 11-ին լուսնային 22-րդ օրը, ապրիլի 14-ին լուսնային 25-րդ օրը, ապրիլի 25-ին լուսնային 6-րդ օրը, ապրիլի 27-ին լուսնային 8-րդ օրը եւ իհարկե ապրիլի 28-ին եւ 29-ին լուսնային 9-րդ եւ 10-րդ օրերը։ Չեզոք օրեր են վարկ վերցնելու համար. ապրիլի 1-ը լուսնային 12-րդ օրը, ապրիլի 7-ը լուսնային 18-րդ օրը, ապրիլի 8-ը լուսնային 19-րդ օրը, ապրիլի 9-ը լուսնային 20-րդ օրը, ապրիլի 15-ը լուսնային 26-րդ օրը, ապրիլի 18-ին, 19-ին լուսնային 29-րդ եւ 30-րդ օրերը։ Մնացած օրերը չի թույլատրվում վարկ վերցնել, այնտեղ վատ օրեր են եւ շատ վատ օրեր։ Այսքանը սիրելիներ։